Լրախաղացների տոնին մասնակցելու մարդկանց մեծ ոգևորությունը թեև վաղուց արդեն կորցրել է իր նախկին նշանակությունը, սակայն վերջնականապես չի մեռել։ Եթե նախկինում լրախաղաց հանդիպում էր գյուղերում իր շուրջը հավաքելով մարդկանց մեծ բազմության, այսօր արդեն նրան կարելի է տեսնել քաղաքի ամենաբանուկ խաչմերուկներում, որտեղ խմբի ծաղրածուն գումար է հավաքում անցնող մեքենաներից։ Տասներկուամյա Թամարայի պարը Լարին խոսում է այն մասին, որ լարախաղացի արվեստը դեռևս չի անհետացել մեր կյանքից ու նույնիսկ ապագա ունի։ Ես ծնողներիս խնդրել եմ, ինձ դուր է եկել այս արվեստը, իրանք էլ իմ խնդրակը կատարեցին և թույլ տվեցին, բայց իրենք չեն կողում նրան, երբ որ ես բարձրանում եմ Լարին։ Հաճույքով եմ խաղում, չեմ վախենում։ Փալևանի խմբի երաժիշտ Դավիթ Վարդանյանն աշխատում է ոչ այդքան վաղուց, իսկ խմբի եկամուտներն ըստ նրա կախված են օրվա հաջողությունից։ Հիմի այն ուրախությունը չկա էլի ժողովրդի հոգու սրտի մեջ, էլի առաջ մարդիկ հավաքվում էին, սրտներն ուրախ է, ապրելակերպը լավ է, հիմի դժվարացել է։ Խմբի ղեկավար Թերեզա Գևորքյանը հպարտությամբ իրենց ներկայացնում է որպես 5-րդ դարի արվեստի կրողներ և նշում, որ բացի փողոցներում գումար վաստակելուց իրենք ելույթներ են ունենում նաև բարեգործական նպատակներով։ Մեր նման բարեգործական գնան, երեխաներին ուրախացնեն, ես մեծերի համար ծերանոցում եմ խաղացել բարեգործական, իմ խումբը լրիվ արվեստին է նվիրված, ոչ թե մենակ իրանց համար աշխատեն։ Թերեզա Գևորքյանը նաև տեղեկացրեց, որ իրենք այսուհետ կմասնակցեն նախարարության կազմակերպած տարբեր միջոցառումների ևս։ Նելի Լազարյան, ԱՊՖ։